ինչն է փոխվելու, եթե մենք ուղիղ, հա, ասենք գնանք Թուրքիա։ Ես Թուրքերին ադեմ գծկողում։ Ես երբեք թուրքական ապրանք չեմ մատնում։ Չենք մտնելու հրամատներ թորների հետ, թե թուրքը գալիս է դիմադրել։ Ես վախենում եմ թուրքերը լցվեն մեր մոտ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը փետրվարի 15-ին Անկարայում Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուի հետ հանդիպումից հետո համատեղ ասուլիսի ժամանակ պատրաստակամություն հայտնեց Թուրքիայի հետ հարաբերությունների ամբողջական կարգավորման, դիվանագիտական հարաբերությունների հաստատման, Հայաստանի ու Թուրքիայի միջև սահմանի ամբողջական բացման վերաբերյալ։ Ուզեմ տեղեկացնել, ինչպես նախարար Չավուշօղլուն քիչ առաջ արեց, այսօր մենք քննարկել ենք այս գործընթացին վերաբերող որոշակի դետալներ, ունենք համաձայնություն համատեղ ջանքերով վերանորոգել Անիի կամուրջը, ինչպես նաև հոգ տանել համապատասխան ենթակառուցվածքների մասին սահմանի ամբողջական բացման ընթառաջ։ Այս հայտարարությունից մեկ օր անց կառավարության նիստի ընթացքում Արարատ Միրզոյանը մեկ անգամ ևս անդրադարձավ Թուրքիա կատարած իրայցին և հայ-թուրքական սահմանի բացմանը։ Հայտարվեց, որ մենք աշխատանքներ կիրականացնենք Անիի պատմական կամուրջի համատեղ աշխատանք կիրականացնենք Անիի պատմական կամուրջի վերականգնման ուղղությամբ և ըստ էության մինչև զբոսաշրջային սեզոնի մեկնարկը, նպատակը այդպիսին ձևակերպվեց, մինչև այդ սեզոնի մեկնարկը նաև կաշխատենք ավարտին հասցնել երրորդ երկրների քաղաքացիների համար և մեր երկու երկրների դիվանագիտական անձնագրեր ունեցող քաղաքացիների համար սահմանի հատումը, այդ ցամաքային սահմանի հատումը։ Իսկ ինչ են մտածում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հայ-թուրքական սահմանը բացելու վերաբերյալ, 160 թեմը փորձել է պարզել հարցախույզի միջոցով։ Կողմ եք Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանի բացմանը։ Ինձ մի հարց։ Հայ-թուրքական սահմանի բացմանը ո՞նց է վերաբերվում։ Բացասական։ Այսքան է, էլի։ Շատ վատ։ Ինչու, ինչ ռիսկեր, ինչ վտանգներ։ Չեմ իմանում, բայց վտանգը կա։ Դե լավ կլինի, ու կխանգարի։ Ճիշտ կլինի։ Ինչ օրինակ, ինչն է ասում։ Ես շփում եմ բոլոր դեպքերում էլ պետք է, էլի մարդկանց, ազգերին, շփումը պետք է։ Ռիսկեր, վտանգներ տեսնում եք։ Դե առավոտ դուրս ես գալի, միշտ էլ ռիսկ է, իրիկունը տունգը գնաս, թե ոչ։ Բայց բոլոր դեպքերում շփումը ազգերի պետք է, դարավոր չենք թշնամաբար մնալու, ես տեծ եմ մտածում։ Չենք մտնելու հրամատներ թորների հետ, թե թուրքը գալիս է դիմադրենք։ Բոլոր դեպքերում հաշտություն պետք է, էլի։ Հայ-թուրքական սահմանի բացմանը որպես քաղաքացի կողմ եք։ Չգիտեմ ճիշտ ասած, не знаю։ Ինչ վտանգ։ Իդային ետ։ Ինչ վտանգ։ Որտեղ տոլերանտություն պետք է լինի, որ սահմանները ճիշտ կլինի, որ բացել, բայց մենք մեր դիքը չպետք է կորցնենք։ Բացելը ոչ մի վատ բան չի նշանակում։ Դիզիճումների մասին ես ահավոր դեմ եմ։ Մենք պետք է, չգիտեմ, դժվար եմ ես հայերեն խոսում, նո ես դեմ եմ։ Ես հիմա այն սպասում են, չեն կարող։ Իշխանության աշխատանքը դուք ո՞նց է գնահատում։ Ես ահավոր քիչ նայում եմ հեռուստացույց, չեմ կարող նայեմ։ Պատերազմից հետո շատ դժվար եմ համակերպում հեռուստացույց նայելուց։ Հայ-թուրքական սահմանի բացման հետ կապված։ Ես ուզում եմ մեկ առաջին հերթին հասկանամ, թե ինչ ա փոխվելու բացվելուց հետո, հա։ Այսինքն հիմա ևս տեսնում ենք, որ Վրաստանով, հա, այսինքն մենք ևս գնում ենք, իրենք գալիս են։ Ինչն ա փոխվելու, եթե մենք ուղիղ, հա, ասենք գնանք Թուրքիա կամ Թուրքիայի քաղաքացիները գան Հայաստան, ոնց որ հիմա ազատ գնում գալիս են։ Ես նո հասկանում դրանց տարբերությունները, որ շատ է դնում են, էլի։ Որպես քաղաքացի ինչ որ ռիսկեր վտանգներ տեսնում եք։ Ռիսկեր վտանգներ միշտ էլ կա, քանի որ մենք այս պահին տեսնում ենք, որ դեռ այդ հարաբերությունը այնքան էլ պարզ չի, ու հենց այդ ամեն ինչով ինք իր մեջ վտանգ է պարունակում։ Ամեն դեպքում տարածաշրջանում մեր մեծ հարևանները Թուրքիան ու Ադրբեջանն են, ու իհարկե դա ցավալի է, որ այդ Թուրքիայի միջամտությամբ նաև մենք ոնց որ կորուստներ ունեցանք, ես էլ հենց ինքս մասնակից եմ եղել, հասկանում եմ ինչ ծանր էր, քանի որ իրանք բավականին պրոֆեսիոնալ իրանց գործունեությունը անում էին, բայց իրավիճակի չեն կարող փախչել, կա դիվանագիտական խողովակներ, բանակցման միջոցներ և կա իրողություն, որից փախչել հնարավոր չէ։ Գործ ունեն Ադրբեջան, ես ոչ մի բան չեմ անում։
Ես թուրքերին ադեմ գպածքովում։ Չո։ Ինչ կտադա Հայաստանին։ Դե թուրքը գմնա թուրք։ Բաց որ բացվի բաց չէ։ Թուրք են դենք, պտի սպանեն։ Հայի ադեն գհայում, հայն է գհադե իրան։ Մենք հմի ինչ գավրնք, մեր չեն գավրի, աղպեր ժան, սի գավրել չէ մենք գավրնք։ Մեկ հանիմ հարուստ, այսիկն մեկ հանիմ ատ չեն, շատ են, ուտոնք գավրին, ես մենք է մեկ էր գոյատև ենք, սի գավրել չէ։ Կողմ եք Հայաստան Թուրքիա սահմանի բացմանը։ Ում կարծիք ունեմ, բայց չեմ ուզում արտահայտել։ Փաշինյանը շատ աշտապ, հիմա պետ չիլը։ Իրանք տրամադրված են պայմաններին, իրանք ներկայացնում ինչ են անում Թուրքիան։ Հայ-թուրքական սահմանի բացմանը որպես քաղաքացի ինչ կարծիք ունեք, կողմ եք թե ոչ։ Ես չեմ կարող պատասխանել, տարբեր կարծիքներ կան, տարբեր մոտեցումներ կան, դրա համար չեմ կարող իմ կարծիքը որպես քաղաքացի դուք ձեր կարծիքը։ Ես վախենում եմ թուրքերը լցվեն մեր մոտ։ Այդքան բան։ Կարծում եմ որ կարելի է բացել։ Ռիսկը գուցե եւ կա, բայց օգուտը ավելի մեծ է, քան ռիսկերը։ Հայաստանի համար էլ նպաստավոր, անմիջապես Եվրոպա ճանապարհ է բացվում եւ բիզնեսի համար էլ շատ օգտակար է։ Վտանգը կա, բայց կառավարությունը պետք է դոտացիաներ տա ֆերմերներին, որպեսզի իրանք կարող են մրցակցեն, էլի։ Ինչպես։ Ասում եմ, ժողովուրդը համարում է, որ տեղականը ավելի լավն է եւ առնում է տեղական ապրանքը, չէ՞։ Ես երբեք թուրքական ապրանք չեմ առնում, նամանավանդ ուտելիք։ Բայց կողմ եք, որ ճանապարհը բացվի։ Ես կարծում եմ, այո։ Այո։ Այդպես դեմ չենք։ Այո։